Հոկտեմբերի 27-ին Հայաստանի ազգային ժողովում իրականացված աղաբեկության գործով մեղադրյալներից մեկը Աշոտ Կնյազյանը, ըստ պաշտոնական տեղեկատվության, հանկարծամահ է եղել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում։ Քրեակատարողականից հայտնում են, որ նրա ինքնազգացողությունը վատացել է։ Ինքնազգացողությունը վատացել է օգոստոսի 26-ին, ժամը 19:05-ի սահմաններում, և կանչվել է շտապօգնություն։ Ժամը 19:35-ի սահմաններում շտապօգնության անձնակազմի կողմից արձանագրվել է Աշոտ Կնյազյանի կենսաբանական մահը։ Քնչական կոմիտեի նախագահի քարտուղար Գոր Աբրահամյանը Ֆրինյուզին հայտնել է, որ դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հաղորդում ենք ստացել քրեակատարողական հիմնարկում դատապարտյալի մահվան վերաբերյալ, և ինչպես նման դեպքերում է լինում, հանկարծ հանկարծամահության դեպք քրեական վարույթ է նախաձեռնվել քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, և սկսվել է իրականացվել նախաքննություն, կատարվել է դեպքի վայրի զննություն, հարցաքննվել են մի շարք անձինք քրեական հիմնարկում, և իհարկե նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն մահվան պատճառները պարզելու նպատակով։ Կարող եմ միայն նշել, որ դիակի արտաքին զննությամբ մարմնի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Աշոտ Կնյազյանը ձերբակալվել էր ահաբեկությունից 3 օր անց, հոկտեմբերի 30-ին։ Ըստ քրեական գործի նյութերի, նա ոճրագործության օրն իր մեքենայով ազգային ժողով էր բերել զինված հանցախմբի անդամներ Համլետ Ստեփանյանին և Դերենիկ Բեջանյանին։ Բացի այդ, նա մասնակցել է հանցախմբի անդամներին զենք վաճառելու գործին, անձամբ ազգային ժողով չէր մտել։ Ավելի ուշ ցուցմունքներում նշել էր, որ իմանալով կատարվածի մասին, հեռացել է ազգային ժողովի շենքի մոտից։ Դատավարության ժամանակ Կնյազյանը հայտարարել էր, որ առաջադրված մեղադրանքներից ընդունում է միայն ապօրինի զենք զինամթերք պահելու, վաճառելու հոդվածը։ Մյուս առավել ծանր մեղադրանքները՝ ահաբեկություն, սպանություններ, հայրենիքի դավաճանություն և այլն, նա չէր ընդունել։ Աշոտ Կնյազյանը Երևան կենտրոն և Նոր Քմարաշ առաջին Ատյանի դատարանների դեկտեմբերի 2-ի դատավճրով դատապարտվել էր ցմահազատազրկման։ Պատիժը 20 տարի կրելուց հետո նա մի քանի անգամ դիմել էր ներման խնդրանքով, այդ թվում այս տարվա հունիսին, սակայն մերժվել էր։ 25 տարի առաջ, հոկտեմբերի 27-ին, ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանն ընդհատվեց կրակահերթով, գլխատվեց քաղաքական էլիտան։ Նայիրի Հունանյանի գլխավորած ահաբեկչական խմբի հարցակման հետևանքով խորհրդարանի շենքում սպանվեցին Հայաստանի իշխող քաղաքական ուժերի ղեկավարները՝ վարչապետ Վազգեն Սարգսյանը, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, խորհրդարանի փոխնախագահներ Յուրի Բախշյանն ու Ռուբեն Միրոյանը, պատգամավորներ Արմենակ Արմենակյանը, Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբրահամյանը և նախարար Լեոնիդ Պետրոսյանը։ Պարտվազներից ողջ են Նայիրի և Կարեն Հունանյաններն ու Դերենիկ Բեջանյանը։ Ոճրագործությանն առնչվող այլ անձինք կասկածելի հանգամանքներում մահացել են, մասնավորապես մահվան առաջին դեպքը տեղի ունեցել ողբերգությունից 1 տարի անց։ 2000 թվականի Նուբարաշենի քրեակատարողականի իր բանտախցում, ըստ պաշտոնական տեղեկատվության, էլեկտրահարումից մահացել է կասկածյալ Նորայր Եղիազարյանը, որը մասնագիտությամբ էլեկտրիկ էր։ Ըստ շրջանառվող լուրերի, սպանվածի գլխին հարվածի հետքեր էին հայտնաբերվել, ինչը պաշտոնապես չի հաստատվել։ 2002 թվականին իր տան շքամուտքում սպանվել է Հանրային հեռուստառադիոյի խորհրդի նախագահ, այս գործով վկա 36-ամյա Տիգրան Նագդալյանը։ Մահվան հաջորդ դեպքը տեղի ունեցել 2004 թվականին։ Կրկին իր բանտախցում, ըստ պաշտոնական տեղեկատվության, ինքնասպան է եղել գործով ցմահազատազրկված Վրամ Գալստյանը։ Հատկանշական է, որ դատաքննության ընթացքում Գալստյանը, որ նահաբեկչական խմբի պարագլուխ Նայիրի Հունանյանի քեռին էր, պարբերաբար հայտնել է, որ իրեն հոգեմետ դեղեր են ներարկում և անում են ամեն ինչ, որ ինքնասպան լինի։ Վրամ Գալստյանը ինքնասպան անությունից մի քանի ամիս անց ապարան Երևան ավտոճանապարհին վթարի է ենթարկվել հոկտեմբերի 27-ի գործով կալանավորված, հետագայում ազատ արձակված ազգային ժողովի պատգամավոր Մուշեղ Մովսիսյանը, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախին պատգամավոր Առաքել Մովսիսյանի եղբայրը։ Նույն թվականին կրկին ավտովթարից Ամերիկայի Միացյալ Նահանգներում մահացել է գործով վկա ազգային ժողովի նախին բուժքույր Ռոզա Հովանիսյանը։ 2004 թվականին ազգային ժողովի շենքում կախվել է խորհրդարանի անձնագրային բաժնի աշխատակից Հասմիկ Աբրահամյանը, որը նույնպես այս գործով վկաների ցանկում էր։ 2010 թվականի մայիսին Նուբարաշեն քրեակատարողականի Իրան կողնում հայտնաբերվել է գործով 14 տարի ազատազրկման դատապարտված Համլետ Ստեփանյանի դին։ Ըստ պաշտոնական լուրերի, նա մահացել է սրտի կաթվածից, սակայն նրա մտերիմները պնդում են, որ Ստեփանյանը սրտի հետ կապված խնդիրներ չունի։ 2014 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում մահացել է այս գործով կարևոր վկաներից մեկը, 1999 թվականին ազգային հեռուստատեսության թղթակից մեկնաբան ահաբեկության պարագլուխ Նայիրի Հունանյանը։
Ղարաբաղյանի մտերիմ ընկեր Տիգրան Նազարյանը։ Նա ոչռագործության օրը գնացել էր ազգային ժողովի դահլիճ, որտեղ երկար զրուցել էր Նայիրի Հունանյանի հետ։ Իսկ ահա 2017 թվականին մահացել էր դատապարտյալ Էդիկ Գրիգորյանը։ 20 տարի առաջ կարճված քրեական գործը վերաբացվել էր 2021 թվականին։ Այդ ժամանակ կրկին հարցաքննվել էին Նայիրի և Կարեն Հունանյանները, Դերենիկ Բեջանյանը և Աշոտ Կնյազյանը։ Սակայն վերաբացվելուց հետո էլ մինչև օրս ահաբեկության մեջ հնարավոր առնչություն ունեցած անձանց և կազմակերպիչների շրջանակը բացահայտված չէ, իսկ դատապարտյալներն ու վկաները 25 տարիների ընթացքում անհայտ հանգամանքներում մահանում են։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։